Ալի Սողոմոնյանը գրում է իր Facebook քանաչում. Վարչապետի ապտակը ռևանշիստներին։ Ինչ հպարտություն ապրեցի, երբ իմ երկրի վարչապետը հապ կանդամ երկրների ղեկավարների երեսին շպրտեց իրենց անտարբերեցվածքը, երբ ժամանակին ՀԱՊԿ-ը չարձագանքեց մեր սահմաններին իրագործած Ադրբեջանի սադրանքներին։ Եվ ոչ միայն դա, մեր վարչապետը ուղիղ նայելով Պուտինի աչքերին, վարչապետի ելույթը բանավոր էր, ասաց, թե հայ ժողովրդի համար անընդունելի էր, երբ ՀԱՊԿ անդամ պետությունը զենք էր վաճառում էր թշնամուն և այդ զենքը օգտագործվեց Հայաստանի և հայ ժողովրդի դեմ։ Երևանի փողոցներում խոլիգանություններդ շարունակող ազգադավրոբի քոչարանի ստրուկն էր։ Հիմա հասկացաք, թե որն է ինքնիշխան երկրի ժողովրդի կամքով ընտրված վարչապետի վարած ճկուն քաղաքականությունը։ Այս ֆոնին հիշեցիք, թե ՀԱՊԿ նմանումի ժողովի ընթացքում ձեր Սերժիկ Սարգսյանը ինչպես էր կուրկուրի ձեռք դարձել, երբ Նազարբայևը գրպանից հանեց ու հրապարակեց Ալիևի նամակը։ Ձեր այդ Սերժիկը այն ժամանակ կարողացավ նախ Նազարբայևին ասել, թե Ադրբեջանը ՀԱՊԿ անդամ չէ, և նրա այդ նամակը հրապարակելը պարզապես շանտաժ է հայ ժողովրդին ու իր անկախ երկրին։ Չէ, ձեր Սերժիկը ձայն չհանեց, կուլ տվեց վիրավորանքը, որ միայն իր խղճուկ ոչ լեգիտիմ նախագահին ուղված վիրավորանք չէր, այլ Հայաստանին ուղված վիրավորանք էր։ Ձեր այդ Սերժիկը վախկոտ էր, իսկ իմ երկրի այսօրվա վարչապետը ՀԱՊԿ անդամ երկրներ ղեկավարող այդ ոհմակին հասկացեց, որ ՀԱՊԿ-ի կանոնադրության մեջ 4-րդ կետ գոյություն ունի՝ անդամ երկրին օգնության հասնելու հստակ պարտավորությամբ։ Երևանի փողոցներում Արցախ փրկող սադիստները երևի սպասում էին, թե Հայաստանի ու Ռուսաստանի հարաբերության մեջ սեպը արդեն խփվեց։ Բայց ոչ, ռոբոյի ու Սերժոյի ստրուկներ։ Փաշինյանը կտրուկ անցում արեց 44 օրա պատերազմի դադարեցման Պուտինյան ջանքերին, հետո էլ Պուտինի հետ դեմ առ դեմ հանդիպում ունեցավ։ Ահա սա է խառնակիչ թափթփուկներ, ճկուն քաղաքականություն կոչվածը, որից հեռու էին ձեր երկու հանցագործ պապաները՝ Ռոբիկն ու Սերժիկը։ Այդ երկու հանցագործների համար Հայաստանը երբեք հայրենիք չի համարվել, նրանց համար Հայաստանը թալանի վայր է եղել, ուր 20 տարիներ ի վեր գողացան, ծախեցին, սպանեցին, ավերեցին։ Այդ 20 տարիներին ձևավորվեց իրենց ղեկավարած Ղարաբաղյան կլան կոչված ֆաշիստական գազմակերպությունը։ Շտապեմ ասել, որ այն ոչ մի կապ չունի ազնիվ արցախցիների հետ։ Այդ երկուսի ու դրան կամակատարների վրա արդեն կախված է Դամոկլյան սուրը, որ այսօր Հայաստանում կոչվում է Ապօրինի գույքի բռնազավթման օրենք։ Նրանք սրանից են սարսափում ու ժամանակին իրենց թալանած վիրխարի դոլարների շրանքներով ձեզ դարձրել են փողոցային խուժաներ ու ձեր միջոցով ուզում են պահպանել իրենց թալանածը։ Ամոթ ունեցեք, մի քանի կոպեկով ծախողներ, դուք ձեր այդ ամոթաբեր վարմունքով փչացնում եք ձեր երեխաների վաղվա օրը։ Դուք, որ այդ վրաներում ձեր ռեխին նետած պիցա եք ուտում, հաշիշ հարբեցողությամբ ձեր գիշերներն եք անցկացնում, տեղակեք, որ արդեն Եվրոպայում սկսվել է այդ երկու դավաճանների հաշիվների սառեցումը։ Այդ թալանված գումարները շուտով կվերադարձվեն Հայաստանի բյուջե, և ձեզանից ազատ մեր երկում կշարունակվեն իրականանալ խոշորագույն ծրագրեր՝ ուսուցիչների աշխատավարձերի բարձրացումից սկսած մինչև Հայաստան-Իրան երկաթգծի կառուցում ու գազատար խողովակների խոշորացման գործընթացներ։ Իսկ դուք փողոցային վնգստացող շների կարգավիճակ ունեցող փրկիչներ, շարունակեք փոփոխել ձեր պայքարի կարգախոսները, դրանով ավելին են նոսրանում ձեր շարքերը, և ժողովրդը ավելի ու ավելի ազզվում ձեզանից։ Ձեզ չեն փրկելու ոչ մաֆիոս կաթողիկոս Բ-ի ձեր ճամբար գործուղված կրոնավորները, ոչ Լոս Անջելեսից եկած Պնակալես Չարենցի հոյակապ բնույթագիրն է դաշնակները, ոչ նամանավանդ 1000 դրամով ծախվածները։ ՀԳ Ինչու հանկարծ հիշեցի արտասահմանյան մի դաշնակ կազմակերպության հրապարակած հաղորդագրությունը։ Հայաստանում ծնվել է դաշնակ անունով մի կենդանի։ Դուք այդ կենդանին եք, փողոցային խոժան դաշնակներ։ Ալիս Սողոմոնյան։ Ռուսաստանի դաշնության ռազմական ղեկավարները կապի մեջ մտան։ Պարտության հեռանկարը որոշակիացավ։ Լրագիր կետեյեմը գրում է. «Հայտնի է դարձել, որ Ռուսաստանի դաշնության պաշտպանության նախարար Շոյգուն և գլխավոր շտաբի պետ Գերասիմովը կապի մեջ են մտել ամերիկացի իրենց գործընկեր Լոյդ Օստինի և Մարկ Միլլիի հետ։ Ուկրաինա ներխուժման նախորեին և մինչ այս շաբաթ ամերիկացի ռազմական ղեկավարներին չէր հաջողվում ուղիղ կապի մեջ մտնել իրենց ռուս գործընկերների հետ։ Շոյգուն և Գերասիմովը չէին վերցնում հեռախոսը, ինչպես գրում էին արևմտյան ԶԼՄ-ները։ Ինչ է փոխվել այս ընթացքում։ Ռուսական ռազմական պլաններն Ուկրաինայում ձախողվել են, ընդ որում այդ ձախողումը տեղի ունենում պարբերաբար, որքան էլ Ռուսաստանի դաշնության ղեկավարությունն իրավիճակից ելնելով ամեն անգամ իջեցնում է իր մտադրությունների մասշտաբները։ Ռազմական փորձագետները նշում են, որ ձախողվել է ոչ միայն պատերազմի առաջին փուլը, որի նպատակներն ընդգրկում էին Ուկրաինայի կապիտուլյացիան, այլև ներկայիս փուլը, երբ Ռուսաստանը փորձում է սահմանափակվել Ուկրաինայի հարավով և արևելքով։ Կրեմլը ներկայում փորձում է ռազմական և բանակցային ճ
ճանապարներով ամրապնդել այն տարածքներում, որոնք ներկայում իր վերահսկողության տակ են։ Ռուսական բանակը փորձում է ամրանալ Դոնբասի և Խերսոնի վարչական սահմաններում և անցնել խոր պաշտպանության, ինչպես արձանագրում են հետախուզությունները և ռազմական փորձագետները։ Զուգահեռ Կրեմլը արևմուտքում ոտքի է հանել իր ագենտուրան և լոբիստներին, պետությունների ղեկավարներ, քաղաքական գործիչներ, առաջատար վերլուծական կենտրոնների և ԶԼՄ-ների մեկնաբաններ, որոնք արշավ են սկսել Պուտինի դեմքը փրկելու համար, քանի որ նա պատերազմից դուրս գալու ելք չունի, ինչպես արձանագրել է Բայդենը։ Ուկրաինան համաձայն չէ հանուն դրա համաձայնել իր տարածքների կորստին, Կիևը հայտարարել է, որ պատերազմը շարունակելու է մինչև ռուսների իր տարածքից վտարելը։ Արևմուտքն ընդհանուր առմամբ աջակցում է այս դիրքորոշմանը, գտնելով, որ իրավիճակի սառեցումը պարզապես ժամանակ է տալու Պուտինին ուժերը վերախմբավորելու և նոր պատերազմ սկսելու համար։ Ռազմիդաշտում և բանակցային հարթակում ռազմավարական առավելությունն աստիճանաբար անցնում է Կիևի ձեռքը, և ռազմական և ֆինանսական կայուն մատակարարումների հեռահար նոր գիտատեսակների տրամադրման դեպքում Ուկրաինայի ռազմական հաղթանակն անխուսափելի է։ Սա գիտակցում են Կրեմլում, գիտակցում են հատկապես զինվորականները, որոնք ավելի լավ գիտեն իրենց բանակի հնարավորություններն ու բնույթը։ Շոյգու և Գերասիմովի ուղիղ կապի դուրս գալը պայմանավորված է դրանով։ Ռուսաստանի վիճակը ներկայում կախվել է նրանից, թե ինչ ճանապարհով կգնան ԱՄՆ-ը և դրա դաշնակիցները։ Պուտինի դեմքը պահելու, թե Ռուսաստանին այնպիսի վիճակի մեջ դնելու, որ վիճակի չլինի հետագայում հարձակվել հարևանների վրա։ Այս երկու մոտեցումներն են քննարկվում արևմտյան հարթակներում։ ԱՄՆ-ը 100 տարում արդեն 3 անգամ փրկել է Ռուսաստանը, ինչ որոշում կընդունի այս անգամ։ Արևմուտքում սկսում է գերակշռել այն տեսակետը, որ անկախ ռեժիմների բնույթից Ռուսաստանը չի փոխվում։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանը գրում է. «Մի նոր ուրայի մասին. Դարձյալ չեմ ուզում սառը ջուր լցնող լինել, բայց նաև չեմ ուզում, որ միջազգային դերակատարների հետ մեր հարաբերությունների հիմքում հայտնվեն պատրանքներ հատկապես մեզ հետ կատարվածից հետո»։ Ըստ այդմ, օրինակ, երբ Հայաստանում ԵՄ դեսպան Լին Թրեյսին խոսում է այն մասին, որ ԱՄՆ-ն ճանաչում է Լեռնային Ղարաբաղի բնակչության դերակատարումն իր ապագան որոշելու հարցում, սա իհարկե լավ է, բայց ավելի լավ կլինի, եթե խորամուխ լինենք, թե ինչ է հասկանում ԱՄՆ-ն լղը բնակչություն ասելով։ Բնակչության ինչ կազմ է հասկանում, որ այդպիսի մի քանի այլ հարցեր, որովհետև բանակցային գործընթացում լղը բնակչություն ասվածը ենթադրել է նաև ադրբեջանցիների գործոնը։ Ընդ որում, այդ հարցերի նպատակը կամ իմաստը բոլորովին այն չէ, որ եզրակացնենք, թե ոչ միայն ռուսներն են փիսը, այլև ԱՄՆ-ն։ Բոլորովին, ընդհանրապես արտաքին աշխարհի հետ հարաբերվելիս ոչ թե լավ ու վատ պետք է փնտրել, այլ բովանդակություն հասկանանք, որպեսզի կարողանանք հասկանալ նաև, թե որ ուղղությամբ ինչ կերպ պետք է կառուցել մեր աշխատանքը։ Ըստ այդմ, որևէ պատրանքային չափազանցված կամ մեղմասած չճշտված ընկալում ոչ թե նպաստելու է հայ-ամերիկի անչափազանց կարևոր հարաբերության ամրացմանը, այլ վերածելու է փուչիկի, որը կարող է պայթել, իսկ հետո արդեն էական չէ, թե ով ավելի հնարամիտ ճկուն կլինի և ում վրա կդրվի այդ փուչիկի պայթյունի պատասխանատվությունը։ Պայթյունի ապտակի ցավը զգալու ենք միայն մենք, ինչպես հայ-ռուսական հարաբերության ամենափրկիչ բնույթ ստեղծողները չեն նպաստել իրապես առողջ ու կայուն հայ-ռուսական հարաբերությանը, այդպես էլ հայ-ամերիկյան հարաբերությանը փրկչային կամ փրկողակային բնույթ տալը որևէ կերպ չի նպաստելու այդ երկրների հետ առողջ հարաբերություն հաստատելուն։